Ուրախությամբ պիտի փաստեմ, որ մենք անվտանգային հատկապես բաղադրիչի տեսանկյունից ունենք ներգրաված փորձագետներ, որոնք այս պայծրությամբ աշխատում են անձը հաստատող փաստաթղթերի անվտանգային նոր ստանդարտի մշակման ուղղությամբ, եւ մենք ունենալու ենք այնպիսի փաստաթուղթ, բիոմետրիկ այնպիսի փաստաթղթեր, որոնք համահունչ կլինեն արդեն Եվրոպական Միության նույնիսկ 2027 թվականի դիրեկտիվի խմբագրությանը ստանդարտային առումով։ Նշեմ, որ նախատեսում ենք տարածքային 22 գրասենյակների հիմնում, երկուսը կլինեն առևտրային հիմնական մեծ կետերում, մոլերում, որը նաև մշակութային փոփոխություն կբերի հանրային ծառայությունների մատուցման տեսանկյունից։ Հարգելի գործընկերներ, միգրացիոն ոլորտի տեսանկյունից կարևոր է նաև բնակչության պետական ռեգիստրի ամբողջական արդիականացման ծրագիրը, եւ մենք փակելու ենք անverջ մեր քաղաքացիներին տարբեր տեղեկանքներով ծանրաբեռնելու պրակտիկան։ Մեր քաղաքացին է լինելու տվյալի հիմնական տնօրինողը, եւ նա կարող է նույնիսկ հայտ ներկայացնել բնակչության պետական ռեգիստրում իր տվյալի փոփոխության վերաբերյալ, եւ մենք արդեն կկարողանանք այդ փոփոխություններն իրականացնել։